Աշխարհում նաև ընդհանուր տնտեսական պատերազմ, եւ մենք մեր երկիրը մեր տնտեսությունը պետք է պատրաստ լինի յուրաքանչյուր սցենարի, եւ մենք ստեղծել ենք աշխատանքային խումբ, որը ղեկավարում է պարոն Գաբրելյանը եւ ընդգրկված են բոլոր շահագրգիր նախարարության ներկայացիները։ Աշխատանքային խումբը տարբեր միջոցառումներ է ներկայացնում կառավարությանը, որպեսզի մենք նաև օրենքներ ընդունենք, կառավարության որոշումներ ընդունենք։ Մենք քննարկել ենք բազմաթիվ միջոցառումներ տնտեսության դիմադրողականությունը եւ պաշտպանունակությունը մեծացնելու համար, եւ այս առումով խիստ կարեւոր է արտաժութային ներոսկերի ապահովումը, մասնավորապես օրենքի նախագիծը արդեն իսկ ուղղված է արգային ժողով արտահանման խթանման վերաբերյալ, եւ մենք դա համարել ենք նաեւ հրատապ, որպեսզի քննարկվի արդեն իսկ եկող քառորիայում։ Մեր կարծիքով դա հնարավորություն կտա որոշակիորեն ապահովել խթանում, որպեսզի մենք ունենանք արտահանման։ Դրանից բացի մի շարք քայլեր ենք նախատեսում նաև ներգրավելու միջոցառումներ, եւ այս տեսակետից խիստ կարեւոր է այս միջոցառումը, որովհետեւ այս միջոցառումը պետք չէ դիտարկել ոչ միայն, ասենք, փողբերելու տեսակետից, եթե ուշադրություն դարձրել եք, այստեղ գումարի մասին խոսք չկա, այստեղ միջազգային շուկաներից փող բերելու հնարավորության մասն է։ Մասնավորապես ես կարող եմ տեղեկատվություն տալ, որ այս պահին, եթե նայում ենք Հայաստանի Հանրապետության պարտատոմսերը, ապա դրանց երկրորդային շուկայում շրջանառությունը ունի շատ բարենպաստ տոկոս։ Երբ որ մենք կարողանանք այս գումարներով ներգրավել, դա նաև էական ազդակ կլինի, որովհետև մենք նախատեսում ենք նաև մի քանի խոշորացավալ ենթակառուցվածքային ծրագրերի համար այլ ինվեստորներ ներգրավել։ Այս պարագայում, երբ որ այլ ինվեստորները ևս տեսնում են վստահություն, որ մենք կարողանում ենք էականորեն հեշտ պայմաններով ներգրավել միջազգային պարտք, դա ևս հզորացնում է եւ խթանում է տնտեսության արտասահմանյան ուրեմն ֆինանսավորման ներհոսքը։ Դրանից բացի քննարկվել են, պարոն վարչապետ, մեր արտաժութային շուկայում որոշակի կանոնակարգումների հարցեր, շուտով կառավարությունում քննարկման կդրվի կենտրոնական բանկի կողմից մշակված եւ աշխատանքային խմբում համարամասն քննարկված արտաժութային փոխանակման կետերի մասին հայեցակարգնոր։ Դրանից բացի քննարկվել է նաեւ մրցակցության պետական հանձնաժողովի այդ հնարավոր գների փոփոխություններին արագ արձագանքելու խնդիրը, եւ այս տեսակետից մենք նայում ենք թե կարճաժամկետ միջոցառումներին, այսինքն ինչպես պետք է անել, որպեսզի էական տատանողականությունները դրսից եկող անմիջապես չազդեն, եւ նաեւ մի քիչ ավելի երկարատև տեսակետից միջոցների ներգրավման տեսակետից։ Մեր կողմից առաջարկվում են արմատական փոփոխություններ գնումների գործընթացում, որը մի կողմից նպատակ ունի էականորեն բարձրացնել գնումների գործընթացի թափանցիկությունը, իսկ մյուս կողմից իհարկե նաեւ կարգավորել այն բոլոր հիմնախնդիրները, որ այս ընթացքում տարբեր ծառայությունների, այդ թվում նաեւ վերահսկողական ծառայությունների եւ մեր կողմից կատարված վերլուծությունների արդյունքում բացահայտվել են, եւ իհարկե կոչված են նպաստելու այս ոլորտում հնարավոր կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը։ Մասնավորապես գնումների գործընթացի թափանցիկությունը ավելացնելու տեսանկյունից նախատեսվում է, որ բոլոր այն դեպքերում, եթե անգամ հրատապության հիմքով պայմանավորված գնումները իրականացվելու են 1-ից, ապա անհրաժեշտ է, որ առնվազն 3 տնտեսավարող սուբյեկտների մոտ անպայմանորեն կատարվեն համապատասխան հարցումներ, ստանան նաև նրանց առաջարկները, եւ իհարկե միջև գնումների վերջնաժամկետը, պայմանագրի կրկնման վերջնաժամկետը նրանց հետ կատարվեն բանակցություններ եւ պայմանագիր կընկնվի այն անձի հետ, որը որ առաջարկել է նվազագույն գինը։ Պատվիրատուների հետ կապված սահմանափակվում է պայմանագիր կնքած անձի կողմից պայմանագրային պարտավորությունները ոչ պատշաճ կատարելու դեպքում, վերջինիս նկատմամբ առանց որևէ պատասխանատվություն կիրառելու հանգամանքի պայմանագիրը դադարեցնելու պատվիրատուի հնարավորությունը։ Իսկ մեկ անգամ ասել եմ, երկրորդ անգամ ուզում կրկնեմ, կարևոր բաների մասին չեք խոսում։ Նույնը առողջապահության նախարարը, նույնը դու կարևոր բաների մասին պետք է խոսեք, որ հանրությունը դերակն էին նաև։ Ես զարմանում եմ, այն կարևոր քայլերը, այն ռեֆորմը, բարեփոխումը, որ հիմա իրականացում եք, դուք իսկ սկզբանե դուք ասացիք, որ մեծ ռեֆորմ ենք մենք իրականացնում, բայց պիտի մարդկանց բացատրենք, որպեսզի հասկանան, այո, մենք այստեղ մեր ներքին արտադրողին տալիս ենք առավելություն, հնարավորություն, եւ ընդհանրապես ես պիտի խնդրեմ նաեւ, որ քննարկեք, երկու օրի ժամանակ եմ դες տալիս, նաեւ ընդհանրապես ներկրողների եւ արտադրողների նաեւ հարաբերությունները ինչ առումով։ Մարդիկ ոչ ներկրում ունեն տվյալ ապրանքից, ոչ էլ արտադրում են, եւ գալիս են, մասնակցում են մրցույթին, եւ հայտը ներկայացնում, երրորդ, չորրորդ մարդկանցից գնում են 2-3 թանկ, մասնակցում են մրցույթների այդ գործընթացին։ Դրա համար հարկավոր է այս համանափակել, եթե մարդը այդ ապրանքից չի ներկրում կամ չի արտադրում, ինչ իրավունք ունի, որ գնա մասնակցի։ Ինչ իրավունքով գնում է, պարզ չէ, որ մեկից պետք է գնի, բերի ավել ինքը իր գինը դնի, իր շահույթը, նորից մասնակցի եւ կամ հաղթի, կամ չգիտեմ, ծանոթներ մանկա, որ պիսի հաղթի։
Խնդիրը ճիշտ կլինի, որ մենք տեղեկանք նաև ինչ-որ մի փաստաթուղթ ունենանք, պայմանավորվածություն, կառավարության որոշման մեջ գրենք, որ նաև ինքը ներկայացնի կամ ինքը այդ տվել ապրանքի գնումների գործընթացին, որ մասնակցում է, կամ ինքը լինի արտադրող, կամ ինքը լինի ներկրող. Իմ կարծիքով դա էլ պետք է մենք քննարկենք. Նախատեսված է, որ գնումների մասնակցելու համար սահմանվելու են համապատասխան որակավորման չափանիշներ։ Այսինքն բոլոր այն դեպքերում, երբ որ տվյալ տնտեսվարող սուբյեկտը չունի ոչ տվյալ արտադրատվասակի գծով ներմուծում, ոչ արտադրություն, սակայն մասնակցում է գնման գործընթացին և ներկայացման առաջարկ, ապա տրամաբանական է, որ նրա ներկայացված գնային առաջարկ ավելի բարձր լինելու, և մենք այս նախագծով առաջարկել ենք նաև, որպեսզի սահմանվի այդ որակավորման չափանիշները և նման երևույթները բացառվեն։ Մեծ մասը, ես ինչքան ծանոթացա փաստաթղթին, հստակ ձևակերպումներով արտացոլված չեն, մասնավորապես մի քանիսի մասին ուզում եմ բարձրացնել։ Առաջինը մենք առաջարկել էինք, որ գնումների գործընթացը հիմա որ փոփոխման է ենթարկում և կատարելագործվում է, կետ ներառենք, որ օֆշորային գոտիներում գրանցված կազմակերպությունները պետական բյուջեի միջոցներով գնումներին ուղղակի արգելվեն նրանց մասնակցությունը, այն պարզ պատճառը, որ գոնե արտաքին աուդիտորը չի կարողանում այդ կազմակերպություններում որևէ ստուգում իրականացնել, սա մեկ։ Երկրորդը, դուք նշեցիք շատ իրավացի տեղական արտադրողների հետ կապված խնդիրը, այդ խնդիրը նույնպես մենք բարձրացրել ենք և դրա հետ կապված պարամարչապետ նաև այսպիսի բազմաթիվ գնումների դեպքեր կա, երբ որ պետական բյուջեի միջոցներով գնումները շահում են կազմակերպություններ, որոնք ոչ հանդիսանում են տեղական արտադրող, ոչ էլ տվյալ ապրանքը ներկրող, և մենք առաջարկել ենք, որպեսզի այդ կազմակերպություններին ընդհանրապես չթողնեն մասնակցելու մրցույթներին, և այլ մի քանի առաջարկություններ։